Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի ուսանողներ, դուք ականատես եք լինելու, թե ինչպիսին չպետք է լինի ժողովրդավարական երկիրը, երբ որ քրեական գործը մի տարի հարուցված լինի ոնց որ թե կամ հաղորդում ստացված լինի, բայց իշխող կուսակցությունից մեկը դուրս է գալիս կամ չեմուչում է անում դուրս գալու, քրեական գործը միանգամից հարուցում է։ Տիկին դատախազ, նախ ուզում եմ մի ուրիշ հարցի մասին ասել։ Գլխավոր դատախազությունը ազգային ժողովի պատգամավորների գործունեության հարցում բավականին թերանում է։ Արդեն երկրորդ դեպքն է։ Մեկ ամիս առաջ գրավոր գրություն եմ ուղարկել գլխավոր դատախազությունը և ազգային անվտանգության ծառայություն։ Գլխավոր դատախազությունից որևէ արձագանք չեմ ստացել, որևէ պատասխան, որը խախտում է Հայաստանի Հանրապետության մի շարք օրենքների։ Հարցումս վերաբերում էր նրան, որ Նիկոլ Փաշինյանը մի ամիս առաջ կամ երկու ամիս առաջ այս ամբիոնից մեղադրեց ընդդիմությանը Հայաստանի լեգիտիմությունը կասկածի տակ դնելու, ինչ որ մայակներ Հայաստանում շարելու, եւ ասում է ընդունեք որպես հաղորդում հանցագործության մասին։ Իհարկե քննչականն ասեց, որ մերժում է այդ հաղորդումը ընդունել հիմքեր չլինելու, բայց ձեզանից որպես գլխավոր դատախազ ակնկալում է պատասխան։ Հա, մի տարի հետո չհարուցեք հայտարարենք։ Հիմա իրականում շատ արդեն խրթին եղավ։ Արդեն չգիտես էլ ինչ հարցնես։ Մի բան ասեմ։ Այս ամբիոնից Նիկոլ Փաշինյանը ասել է հետեւյալը. Հովիկ Աղազարյանի հեռախոսը հայտնվել է քննիչների մոտ։ Հեռախոսի ամբողջ բովանդակությունը հետո տվել է Նիկոլ Փաշինյանին։ Հետո այդ ամբողջ բովանդակությունը ինքը բերել է, ինքն ասեց, ինքը բերել է նաև ՔՊ վարչության նիստի, թե ֆրակցիայի նիստի, արդեն չեմ էլ հիշում։ Սրա մասին է խոսքը, ոչ թե ինչ որ մեկ այլ քրեական գործի շրջանակներում եւ այլն եւ այլն։ Ընդամենը սա հետո կարձագանքի։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, ձեր հարցը կապ չունի ոչ ներկայացված միջնորդագրի, ոչ միջնորդագրում ներկայացված ապացույցների հետ։ Արձագանք։ Լավ լուծում եք գտել։ Լավ լուծում եք գտել։ Հիմա կապ չունի, կապ չունի, բայց սովետի ժամանակ մեկը սպիտակ թուղթը պատին կպցնում է, միլիցիան ասում է ինչ ես անում, ասում է թռուցիկ եմ կպցնում, ասում բայց բան չկա գրած, ասում մեկը բոլորը գիտեն։ Հիմա դուք որքան էլ խուսափեք որոշ հարցերի պատասխանելու, որ կապ չունի այս միջնորդության հետ, որքան էլ փորձեք, որ այն խեղճ քննիչները քրտինքը ճակատների մի ամբողջ տարի քննեցին, քննեցին, մինչև համոզվեցիք, դրա համար հենց հիմա մտաք ազգային ժողով Հովիկ Աղազարյանի անձեռնմխելիության հարցում, բոլորին էլ հայտնի է, բոլորին էլ հայտնի է, որ Հովիկ Աղազարյանի այդ չորկողության պատճառով դուրս չեկավ, մանդատը չդրեց, դրա համար դուք այսօր էստեղ եք։ Այսքանը։ Հարգելի նախագահ, հարց չկա։ Չէ, դուք չունեք պատասխանել որևէ բան, պարոն Մանուկյանը կարծում եմ ելույթով կշարունակի այս միտքը, բան կանի, էլի։ Դե մենք էլ անպայման ձեր սպիտակ թուղթը կդնենք ձեր առջև։